Դուք այս հակամարտության ելքը ինչպես եք տեսնում, արդյոք իշխանությանը կհաջողվի հեռացնել Կախարդուսին, որովհետև նրանց նպատակի վերջնակետը դա է։ Չի կարա հաջողվել, պատերազմ է քրիստոնեության ու սատանայապաշտության դեմ։ Երբ որ ամբողջ քաղաքի մեջ պոռնիկությունը, նարկոտիզմը, հակաքրիստոնեական հալածանքները, տուն կործանելը, խարդախությունը, ստախոսությունը, չարահոգությունը, չարագործությունը տարածված է որպես օրինական ընդունված օրենք, քանի որ վերացական ուժերը չեն ընդունված օրենսգիտական գրքի մեջ, որ հալածանքներից դուրս մնանք ու խաղաղ ապրենք, ու ամեն մարդ գիտե ինչպես խաղում են այդ օրենքներով, եկել են այստեղ կաթողիկոս են դատում, որը մեր աշխարհի վրա մի հատ կամ երկու հատ, քանի երեխա ես չգիտեմ, քրիստոնյա ավելացուց, հավատքով, հույսով, եկեղեցական պարտականությունը չթողելով, մեզի տեր եղավ ու առաջնորդեց Աստծո ճամփու վրա։ Երբ որ մեր թշնամին մեր պետությունը 7000 հայ զինվոր թաղեց, կաթողիկոսը մեզի կյանք բերեց, ավելացուց մեր թիվը, իսլամական չորս կիներու, տասնյակ երեխաներու մեր գլխին շատանալու, մեզ կործանելու դեմ, ավելացուց մեր հաղթանակը։ Դուք եկել եք կաթողիկոս կդատեք կոր։ Պետական մեղք չէ, պետական հանցագործություն չէ ըրածը։ Պետությունը կդատե որ ոչ պետական հանցագործություն, որի մեջ իրավասություն չունի պետականորեն։ Եկեղեցական օրենք խախտեց, եկեղեցին է պատասխանատուն։ Ու եկեղեցին իր պատասխանատվության ներողամիտ եկեղեցի է Քրիստոսի օրենքով։ 77 անգամ 7։ Երբ Հիսուսը ըսաւ, ան որ մեղք չի գործեր, առաջին քարը թող նետէ, ոչ ոք քար չնետեց, ու այդ պոռնիկին կյանքը փրկեց։ Պոռնիկը լալով։ Եւ Հիսուս ըսաւ, ան որ մոլորեցնէ իմ երեխաներից մեկիցը, նրա պատիժը ավելի ծանր է, քան պոռնիկինը եւ քան մարդասպանինը։ Ի՞նչ են անում այստեղ։ Քրիստոնեություն կործանման ճանապարհ։ Ոտնակոխում է մեր եկեղեցին, մեր արժեքները, փնտրելով ծածկված պատճառաբանություններ, որ իրենց չի վերաբերիր։ Ես կաթողիկոսին կողմն եմ, 100%։ Կաթողիկոսը ինքը Աստվածը չէ, որ սխալական չըլլայ, եկեղեցական օրենքներով են, ոչ թե աստվածային։ Մարդկությունը զգայարանք է։ Ու մարդկությունը ներում ունի, քանի որ ինքը ընկած է մեղքի աշխարհի մեջ։ Ու մեղքի աշխարհի մեջ մենք Աստված ենք փառաբանում։ Ու այդ մենք պիտի զորացնենք, պիտի փառաբանենք, պիտի փրկենք այս ոճրագործներու ձեռքից։ Ասի հակաքրիստոնեական շարժում է թուրքերու ջարդից ի վեր։ Ու մեզ տվել են ժողովրդի աշխարհի տրված իրավասություն ամեն 100 տարի անգամը հայկական ջարդ վերակազմակերպել, ու ասի ջարդի կազմակերպություն է, սոցիալական ջարդ է։ Քրիստոնեական կործանում է։ Բարի եկաք, հազար բարով։